Այսօր մենք մեծ ընտրության առջև ենք կանգնած։ Կամ այդ դժվար լեռը բարձրանալու ենք եւ այլակերպվենք որպես ժողովուրդ եւ լսելու ենք Աստծո ձայնը, որ դու իմ սիրելի որդին ես, եւ կամ մնալու ենք այդ լեռան ստորոտում, մութի մեջ, խարխապած, առանց հասկանալու թե էլ ինչու ենք ապրում։ Սա ծանր ընտրությունը, բայց քաղցր։ Սա հաղթող մարդու ընտրությունը, եթե ընտրումը լեռը բարձանալ եւ այլակերպվել։ Պարտվող մարդու համար չի դա։ Պարտվող մարդը խոսացող, բամբասող, չարախոսող, ինքն իր կյանքի իմաստը այդ անիմաստությամբ արժևորող, բայց չկա բովանդակություն այնտեղ։